Գյուղական համայնքներում խնամքի նպաստ կստանան նաև չաշխատող մայրերը, չաշխատող ծնողները, միայն մայրերին չի, չէ վերաբերվում։ Իսկ աշխատող ծնողները գյուղական համայնքներում բնակող աշխատող ծնողները կստանան կրկնակի։ Չաշխատողները, որոնք մինչև հիմա չեն ստանում, կստանան այլևս սրանից հետո 26,500 դրամ երեխայի խնամքի նպաստ, մինչև 2 տարեկան դառնալը երեխայի, իսկ աշխատող ծնողները, ովքեր մինչև հիմա ստանում են 26,500, կստանան 53,000 դրամ։ Ինչ 26,500, բայց եթե 2 նպաստն են ստանում, 2-ը միասին կկազմի 53,000։ 2 նպաստը ո՞րն է։ Աշխատող և չաշխատողների դեպքում։ Եթե գյուղական համայնքում է բնակվում 26,500, և եթե գյուղական համայնքում է բնակվում և աշխատող է, այսինքն կրկնակի է ստացում նպաստը։ Հա, դե դա էի ասում։ Այսինքն գյուղական համայնքում աշխատող ծնողները կստանան կրկնակին 26,500-ը, 53,000-ը չեղա։ Հա, կստանան 53,000 դրամ անսեկան նպաստ, իսկ քաղաքում 26,500 է մնում, աշխատողների համար։ Այո, քաղաքում չաշխատող ծնողները չեն ստանա, աշխատողները կստանան 26,500, իսկ գյուղում ապրող ծնողները, չաշխատողները կստանան 26,500, աշխատողները 53,000 դրամ։